500 երիտասարդ բաժանվել է 3 ջոկատի ու 1 շաբաթ շարունակ փորձել են պարզել իրենցից ամենաուժեղին՝ հմուտին ու խելացին։ Բազե համահայկական հավաքն անցկացվում է արդեն 13-րդ անգամ։ Այս տարի առաջին անգամ մրցելու են նաև հրաձգությամբ ու ազգային երկու պար են սովորելու։ Ավելացել է Երևանից 1 ջոկատ, կամավորների ջոկատ է ավելացել եւ ավելացել է վետերան բազեականների ջոկատ։ Մոտավորապես 10,000 երիտասարդ այս 13 բազեների ընթացքում մասնակցել է նման ծրագրի։ Բացման հյուրերը պատվավոր են։ Երիտասարդության օրը վարչապետը, նախարարը, մարզպետն ու քաղաքապետը եկել են երիտասարդներին ողջունելու։ Բազայի անդամները տարեստարի շատանում են։ Վարչապետը ուրախությամբ է փաստում եւ նշում, որ կառավարությունն էլ պատրաստ է ամեն տարի շատացնել ֆինանսավորումը։ Նման հավաքները քաղաքացիական հասարակություն ունենալու կարևոր նախապայման են։ Ավելի ուշ ելույթից անցնում են հարց ու պատասխանի։ Երիտասարդներին հուզող հարցերը շատ են՝ պարտադիր բժշկական ապահովագրությունից մինչև ቱրիզմի զարգացում։ Առաջին հարցը գենդերային քաղաքականությանն է վերաբերում։ Պարզվում է, օրենքը շատ սխալ մեկնաբանություններ ունի։ Սեռի ընտրության մասին խոսք չկա, այն կանանց դերի ավելացմանն է ուղղված։ Մեր օրենքը ընդհանրապես ուրիշ տրամաբանություն ուներ։ Մենք հնարավոր ինչապետ օրենքը տեղայնացրել ենք։ Հիմնական խնդիրը գանում է նրանում, որ մենք տեսնում ենք, որ կանայք այսօր հանրային կյանքում, հասարակական կյանքում լավ ներկայացված չեն։ Եվ խնդիրը հիմնական բանավեճը, երբ որ այդ օրենքի նախագիծը մշակվում էր, դրան էր վերաբերում, որ եթե վերցնում ենք օրինակ բուհական համակարգը, 10 գերազանցիկից 9 աղջիկներն են։ Այսինքն աղջիկները այսօր ավելի լավ են սովորում, բայց հենց որ գալիս է գործը, որ արդեն պետք է ղեկավար պաշտոնների նշանակենք, 10-ից 9 տղամարդիկ են ստացվում։ Կրթության ոլորտում մտահոգողը բուհերի վարձավճարների թանկացումն է։ Երիտասարդները ցանկանում են իմանալ, թե կառավարությունը ինչ քայլեր է ձեռնարկելու։ Մենք այս դաշտը կարգավորելու ենք եւ սահմանելու ենք ուսման վարձի առավելագույն սահման։ Եվ դա անելու ենք օրենքի միջոցով։ Այսինքն այսօր կառավարությունը մշակում է օրենքի նախագիծ, որի հիմքում պետք է դրվի այն տրամաբանությունը, թե ինչ սահմանից ավել չի կարող լինել ուսման վարձը։ Արմեն Աշոտյանը երիտասարդներին խոստանում է մեկ անգամ եւս այցելել ոլորտին առնչվող հարցերը ավելի մանրամասն քննարկելու համար։ Բազայականները ծաղկաձորում կլինեն դեռ 1 շաբաթ։ Սպարտակ Գրիշյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։